Այսպես նախքան գլխավորին անցնել, ձեզ ենք ներկայացնում հենց հիմա մի գրառում մեր հայ հերոս կանանց մասին, որոնք հիմա կռվում են առաջնագծում։ Եվ այսպես ուշադրություն ազգային ժողովի պատգամավոր Արմեն Խաչատրյանը իր Facebook-յան էջում գրել է. Արծրուն Հովանեսյանի հետ գտնվել ենք մի վայրում, որտեղ մարտական ծանր առաջադրանքը գերազանց կատարելուց հետո սառը գետնին քնած էին մեր քաջարի մարտիկները։ Նկատեցինք, որ նրանց մեջ կային նաև երիտասարդ աղջիկներ։ Հրամանատարն ասաց, որ նրանցից մեկը, անունը այժմ չեմ նշի, մի քանի ժամ առաջ միայնակ ոչնչացրել է 5 թշնամու, դրանով ապահովելով կատաղի մարտի ժամանակ մերոնց թիկունքի անվտանգությունը։ Իսկ ամենահուզիչն այն է, որ մեր գեղեցկուհին ունի 6 ամսական երեխա, որին թողել է մոր խնամքին, իսկ ինքը մեկնել առաջնագիծ։ Եվ ինչքան այսպիսի արդյունքներ են բացահայտվել այս օրերին, որոնց մասին դեռ երկար կխոսենք, գրել է ազգային ժողովի պատգամավոր Արմեն Խաչատրյանը իր Facebook-յան էջում։ Հայկական բանակը, այո, հերոսական ոգի ունի, հայկական բանակը անպարտելի է, եւ մեր իշխանությունների հետ, մեր ռազմաքաղաքական իշխանությունների հետ այս հաղթանակը տոնելու ենք անկասկածորեն։ Տեսնելով այսօրվա իշխանությունների մեր հրամանատարության վճռականությունը եւ հզոր տիրապետումը այս գործին, իսկապես Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրեն միանշանակ անվտանգ է զգում, երբ տեսնում է, թե ինչպես է ողջ ազգը կանգնել ոտքի մեկ գաղափարի համար։ Իսկ այն տեղեկությունները, այն ստահոտ լուրերը, որոնք տարածվում են ողջ Հայաստանով եւ համացանցով մեկ, այդ լուրերին հետևում են ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը։ Սիրելի հայրենակիցներ, մի հետևեք, մի տարածեք ադրբեջանամետ լուրեր։ Մարդկանց փորձում են իրենց սուտ տեղեկություններով հուսահատեցնել, որը օգտություն չունի, այսօր հուսահատվելու իրավիճակ չէ, այսօր հաղթելու իրավիճակ է։ Բոլորը դարձել են ռազմագետներ, խորհուրդներ են տալիս մեր պաշտպանության նախարարությանը, հրամանատարությանը, բայց ասենք, որ այդ հրամանատարությունը ունի բավականին մեծ փորձ։ Հայաստանի Հանրապետությունը աշխարհին տվել է մարշալներ, գեներալներ, աշխարհահռչակ, եւ այսօր էլ մեկ վարկյան անգամ մի կասկածեք մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը, քանի որ ամեն ինչ, հավատացեք, գտնվում է հմուտ մարդկանց ձեռքերում։ Նրանք իրավիճակին տիրապետում են գերազանցորեն, եւ դա մենք մեր աչքով տեսնում ենք։ Մի խոսքով, կեցե Հայաստանի Հանրապետության բանակը, որ ունի այսպիսի հզոր մարտիկներ, որոնց մեջ մտնում են նաև կանայք եւ աղջիկները։ Եվ այսպես, ինչ վերաբերվում է սահմանին տիրող իրավիճակին, Վահրամ Պողոսյանը իր Facebook-յան էջում գրել է. «Հարավը կրկին անհանգիստ է, բայց պաշտպանության բանակը գերազանց է կատարում իր առջև դրած մարտական խնդիրը»։ Այո, մեր բանակը իրականացնում է շատ բարդ գործողություններ, եւ այդ բոլոր գործողությունները ավարտվում են գերազանցորեն։ Մենք ունենք աշխարհի ամենահզոր բանակը, եւ դա արձանագրեց այս պատերազմով, եւ Արայք Հարությունյանը հստակ դրեց այս ադրբեջանական ագրեսիայի հետևանքների պատասխանը։ Լինելու է Հայաստանի Հանրապետության Արցախի անկախությունը ճանաչելը եւ մեծ հայրենական պատերազմ հայտարարելը։ Չնայած այսօրվա իրավիճակից դատելով, մենք գտնվում ենք այդ հայրենական պատերազմում, աշխարհի տարբեր անկյուններում պայքարում են մեր հայրենակիցները, բողոքի ակցիաներ են իրականացնում, 100 հազարավոր հայեր տարբեր քաղաքներում դուրս են եկել փողոցներ, մեծ նվիրատվություններ են անում մեր հիմնադրամին եւ հայերը ոտքի են կանգնել։ Ամեն ինչ պսակվելու է խաղաղությամբ եւ հաղթանակով։ Ադրբեջանի այս ռազմատենչ քաղաքականության վերջը դնելու է Արցախի անկախության ճանաչումը, եւ Ադրբեջանի նախագահի բառաչանքներին սրանով պատասխանելը կլինի շատ մեծ եւ հզոր քայլ համայն հայության կողմից։ Ալիևը, չնայած նրան, որ խոսում է արդեն պատրաստակամության մասին Երևանի հետ բանակցությունները սկսելու, միևնույն է, մենք կարող ենք վաղը չեմ հյուս օրը, օրինակ 3 օր հետո, 1 շաբաթ հետո տեսնել մեկ այլ Ալիևի, որը արդեն Արցախը գրավել է եւ ուզում է Երևանը, ինչպես որ գրավել էր Հադրութը, ինչպես որ գրավել էր Մադաղիսը։ Նրա հիմար երազներում օրը 1 տարածաշրջան գրավում է, եւ Ալիևը մի օր ընդհանուր երկիր մոլորակը պետք է գրավի, բայց դա միայն իր երազներում։ Եվ այսպիսի շիզոֆրենիկ հոգեկան հիվանդների հետ բանակցություններ վարելը շատ վտանգավոր է, որովհետեւ այդ բանակցությունները անցնում են բավականին երկար ժամանակ, իսկ դրա հիմքում ընկած պայմանավորվածությունները մեկ վարկյան անգամ չեն պահվում նույն այս Ալիևի կողմից։ Եվ որևէ տարածք չգրավելով, որևէ միլիմետր առաջ չգալով,
ժողովրդին այսօր ուզում է համոզել, որ արդեն հասել են մի քանի գյուղեր ազատագրել են ու առաջ են գնում։ Դրա համար էլ այսօր ասում է, «Ետ չենք կանգնելու»։ Չի կարողացել որևէ ձևով այս լայն թափով ռազմական գործողությունները իրականացնելով դեպի հայկական սահմաններ առաջ գնալ, չի կարողացել որևէ գործողություն հաջողության հասցնել։ Դրա համար էլ այսօր փոխել է իր ռետորաբանությունը և խոսում է առավել ագրեսիվ ձևով։ Սա Ալիևի հուսահատության ստրեսի արդյունքն է։ Եվ այսպես ուշադրություն, նախան գլխավոր տեղեկություններին անցնելը ձեզ ենք ուզում ներկայացնել Ռուսաստանի Դաշնության պետդումայի նախնին պատգամավոր Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գնդապետ Սեմյոն Բաղդասարովի խոսքը հայերի մասին։ Նա ասել է հետևյալը. «Հենց հիմա հայ զինվորը հաղթում է Թուրքիայից բերված տերորիստներով կռվող ադրբեջանական բանակին, իսկ գիտեք ինչի հաշվին, որովհետև հայ ռազմական միտքը փայլել է մարշալներով և հերոսներով. Ցույց տվեք ինձ ադրբեջանցի գոնե մեկ հերոս կամ մարշալ, պարզապես չկա»,  ասել է գնդապետը։ Եվ այսպես ուշագրավ տեղեկատվությունը հենց հիմա ներկայացնում ենք ձեզ։ Ադրբեջանի արտգործնախարարության ղեկավարը խոսել է, որ ադրբեջանական զինված ուժերը չեն դադարեցրել կրակը Ղարաբաղում։ Ղարաբաղյան հակամարտության գոտում կրակը չի դադարել, քանի որ դրա իրականացման համար պայմանները բացակայում են այս մասին, ճեպազրույցի ժամանակ հայտարարել է ադրբեջանի արտգործ նախարար Ջեյհուն Բարմանովը։ Դեռ չի սկսվել մարդասիրական նկատառումներով կրակի դադարեցումը, քանի որ դրա իրականացման համար պայմանները բացակայում են, մարտական գործողությունները դեռ շարունակվում են, ասել է նա։ Իհարկե մենք տեսանք, թե ինչ կատարվեց, երբ հրադադարը պետք է տեղի ունենար 12-ին, 12:05 հրթիռակոչվում է Կապանի շրջանը։ Հետո հադրութի ուղությամբ դիվերսիոն ներթափանցում է իրագործվում, որը 3 ժամ ընթանում է։ Այս մասին Արայք Հարությունյանն իր Facebook-յան էջում գրառում կատարել, ասելով հետևյալը. «Քիչ առաջ վերադարձա Հադրութ քաղաքից։ Ինչպես գիտենք, թշնամին անտեսելով հումանիտար հրադադարի մասին պայմանավորվածությունը, դիվերսիոն հարձակում էր գործել շրջան շուրջ կենտրոնի ուղությամբ։ Իրավիճակն այս պահին լրիվությամբ գտնվում է պաշտպանության բանակի վերահսկողության տակ, իսկ արկա պայմանավորվածությունների և դրանց խախտման վերաբերյալ կխոսեմ առավոտյան ժամը 10-ին կայանալիք մամուլի ասուլիսի ժամանակ. Հուսամ այս անգամ նոր խոչընդոտներ չեն լինի»։ Հիշեցնենք, որ Արայք Հարությունյանի մամուլի ասուլիսը այսօրվա, որը պետք է տեղի ունենար ժամը 10-ին, հետաձգվեց երեկոյան ժամը 17:00-ին, հետո ինչպես հիմա ներկայացնում է ինքը, հետաձգվել է մյուս օրը ժամը 10-ին։ Հույս ունենք, որ այո, խոչընդոտներ չեն լինի և կսպասենք այդ կարևոր մամուլի ասուլիսին։